Բաժանորդագրվեք մեր ալիքին և սեղմեք լայք։ Համաճարակ Վանդեմիա Աղետ, որը նոր ազատագրված երկրի համար մեծ հարված էր։ Սակայն երբ նայում ենք այլ, նույնիսկ ավելի խոշոր երկրներում տիրող իրավիճակը, հասկանում ենք, որ մենք բավականին բարվոք վիճակում ենք գտնվում։ Կառավարությունը, չնայած որ ժառանգություն է ստացել մինչև ոսկորները թալանված երկիր, աճպարարի ունակությամբ թե աստո աջակցությամբ իրականացնում է բնակչությանն աջակցող տարբեր ծրագրեր։ Ամուր է պահում կառավարություն հասարակություն կապը, քաջալերում է քաղաքացիների և հավատ են ներշնչում վաղվա օրվա հանդեպ։ Եվ իրականում Հայաստանում ցուցանիշներն այնքան սարսափելի չեն, ինչքան այլ երկրներում։ Հավելենք, այս ամենին կառավարություն սրտացավ մոտեցումը թե կարանտինում գտնվող, թե արդեն վարակագիր քաղաքացիների հանդեպ։ Հոգատարություն, սեր, հարգանք, նվիրում, մարդկային արժեքներ, որի մասին չէր կարող երազել հայ ժողովուրդը։ Հանրապետականների կառավարման օրոք, քանի որ երկրի ծոծրակին էր դրված հանրապետականների երկաթե կոշիկը, ում ով ցանկանում էր գլուխ բարձրացնել, տեղում ճզմում էին։ Փառք Աստծո, որ մենք մինչև կորոնավիրուսը հաղթահարեցինք նաև հանրապետական կոչված ժանտախտը և այս կերպ իմունիտետ ձեռք բերեցինք չարիքի հանդեպ։ Ասենք, որ կորոնավիրուսից հետո կյանք կա ավելի գեղեցիկ, ամուր, մտորումների մի ամբողջ աշխարհ կյանք, որ անցանք ու անցնում ենք այս օրերին ոտնաթաթերի վրա, զգույշ և կարծես ականապատ դաշտով ենք անցնում։ Այս ամենին զուգահեռ շարունակում են հայ ժողովրդին հալածել, սադրել, սպառնալ ու վախեցնել հանրապետականները, և ամենատհաճ եղելությունը վերջին օրերին այն էր, որ Ռուսաստանի դեսպանության առջև մի խումբ պիցայակերներ Ռուբեն Հայրապետյանի, Խաչատուր Սուքյասյանի կողմից խլած բժնի հանքային ջրերի լոգոտիպ ունեցող մեքենայով ցուցադրաբար ակցիա էր կազմակերպել, այն էլ Ռուսաստանի դրոշներով։ Առհասարակ պետք է կառավարությունը օրենք ընդունի և ազգուրացներին իրենց տոհմով հանդերձրկի Հայաստանի քաղաքացու անձնագրից և այլ երկրի անձնագրում ազգությունը հայ գրելու իրավունքի։ Չէ՞ որ մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք չենք կարող այս մարդկանցից անգամ նեղանալ, քանի որ ազգուրացի հայրենիքն իր դրամապանակն է, իսկ նրանք առաջնորդվում են փողի կանչով, կամ էլ գուցե հենց հայրենիքին դավաճանելն է հատուկ հաճույք պատճառում նրանց։ Ինչևէ, հուսանք նրանք կարողացան հեռանալ մեր երկրից, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կշարունակեն սատար կանգնել վարչապետին և կառավարությանը, պայքարել երկրում առկա համաճարակների դեմ, հավատալ վաղվա օրվան և շարունակել կառուցել նոր ու անկախ Հայաստանի տանսյուները։ Ի դժբախտություն հանրապետականների, որոնց ոչ միայն իրենց կառավարման օրերին չեն սիրել, այլև չեն հարգել ատել ու անիծել են, մեր երկրի առաջնորդ Փաշինյանին ամեն օր հայ ժողովուրդն օրհնում և շնորհակալություն է հայտնում։ Եվ ինչպես ասել է Բայզակը, երախտագիտությունն արտահայտվում է գործով։ Կորոնավիրուսով պայմանավորված սահմանադրական դատարանի ճգտաժամի հարցը շուտապույտ պետք է լուծվի ազգային ժողովի միջոցով, հանրաքվեն անիրագործելի է։ Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված իշխանությունը դեռևս չգիտի, թե ինչպես է լուծելու սահմանադրական դատարանի ճգնաժամը։ Երկրորդ անգամ երկարաձգված արտակարգդրության ավարտից հետո, եթե իրավիճակը թույլ տա, ապա սահմանադրական դատարանի հանրաքվեն պետք է նշանակվի մոտավոր հուլիս ամսին։ Իշխանական պատգամավոր սահմանադրական փոփոխությունների հանրաքվեին նախագծի հեղինակ Վահագն Հովակիմյանը, սակայն, պնդում է, որ այսօր ոչ հանրությունը, ոչ իշխանությունը պատրաստ չէ հանրաքվեի։ Մեզ համար հանրության առողջությունն ավելի է, դրանից ոչ մի կարևոր բան չկա։ Չկա այնպիսի քաղաքական խնդիր, որը ավելի է, քան մեր հանրության առողջությունը։ Բայց թե ինչ կլինի 2-3 ամիս անց, կորոնավիրուսի համաճարակային վիճակը հաղթահարված կլինի, նոր որոշում կկայացվի։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասել է Հովակիմյանը, անդրադառնալով հարցին, թե հնարավորություն տեսնում է խորհրդարանի միջոցով ՍԴ ճգնաժամը լուծել։ Հովակիմյանը պատասխանել է, որ կա ճգնաժամ և խորհրդարանը պարտավոր է այդ ճգնաժամը լուծել։ Իրավիճակով էլ պայմանավորված կտան այդ լուծումները։ Բայց այս պահին խոսել այլ զարգացումների, այլ տարբերակների մասին վաղաժամ է։ Այս պահին գնում ենք հանրաքվեի ճանապարհով, հետո կունենանք այլ իրավիճակ, քաղաքական մեծամասնությունը կառաջարկի այդ խնդիրը լուծելու այլ տարբերակ։ Լուծումները պայմանավորված կլինեն իրավիճակով, չի կարող լինել պետությունն առաջացած ծառացած խնդիր, որը չի լուծվել, նշել է պատգամավորը։ Փաստաբան Տիգրան Եգորյանը կորոնավիրուսով պայմանավորված արտակարգդրության ավարտից հետո էլ անհնար է համարում հանրաքվեի իրականացումը, քանի որ նախ հնարավոր չի լինի կորոնավիրուսից 2 ամիս անց պատշաճ ձևով քարոզարշավ իրականացնել հանրաքվեներ իրազեկում ապահովել։ Սա անիրագործելի է, և ես դժվար եմ պատկերացնում, թե ժողովուրդն ինչպես է մասնակցելու հանրաքվեին։ Հանրաքվեի խնդրի չլուծման տարբերակ է։ Հարցը հանրաքվեի տարբերակին թողնելը նշանակում է խնդիրը գիտակցաբար կամ չհասկանալով լուծել, ասում է Եգորյանը, հավելելով, որ ՍԴ խնդրի լուծման նման ձգձգումը չափազանց վտանգավոր է, քանի որ լեգիտիմ սահմանադրական դատարանը բացակայությունը Հայաստանի համար մոտալուտ մահվան ճանաչում է։
ճանապարհ է։ Հետևաբար ՍԴՀ-ը պետք է լուծել առաջնային մանդատով, ազգային ժողովի միջոցով, բայց ցավոք դրա գիտակցման ազդակները ազգային ժողովի կողմից չեն նկատվում։ Փաստաբան Կարապետ Բադալյանը եւս պնդում է, որ սամանդրական դատանի հարցի լուծումը չպետք է թողնել հանրաքվեին կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակի բարելավումից հետո։ Իրավիճակն այնպիսին է, որ հաստատ պետք է ավելի շտապ լուծում գտնել, քան հանրաքվեն է։ Ցանկալի է, որ ազգային ժողովն արագ լուծի այդ խնդիրը, առաջին իրավականի հետ զրույցում ասաց Բադալյանը, հավելելով, որ ՍԴ խնդիրն այնքան լուրջ է, որ պետք է լուծել, որպեսզի հնարավոր լինի ունենալ նորմալ ժողովրդական պետություն։ Ոնց հասկանում եմ, տարիներով ժամանակ կձգվի, որպեսզի վերջնականապես այս համաճարակը հաղթահարվի։ Այս պայմաններում անհնար կլինի քարոզարշավ անել, 650 000 մարդ տանել տեղամաս, ստանալ այդքան վստահության քվե։ Համավարակն իր բացակայության ազդեցությունը կդնի հանրաքվեի վրա, եթե այն իրականացվի։ Մարդիկ պարզապես կվախենան համաճարակի պատճառով գնալ տեղամաս։ Հետևաբար հարկավոր է այլ ուղղությամբ մտածել արդեն, ընդգծել է Բադալյանը։ Քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը եւս առաջին դրատվականի հետ զրույցում նկատեց, որ օրենքով չարգելված ցանկացած ձևով ՍԴ ճգնաժամի հարցը պետք է օր առաջ լուծվի։ Նրա խոսքերով ոչ մի երաշխիք չկա, որ արտակարգ դրության երկրորդ երկարաձգումից հետո նորից նման անհրաժեշտություն չի առաջանա։ Ոչ մի երաշխիք չկա, որ աշնանը եւս կարող է նման բռնկում լինել իսպանական գրիպի պես։ Իսպանական գրիպը տևեց 1.5 տարի, հաշվի առնելով այս ամենը եւ պարզ հասկանալով, որ շատ երկար ժամանակ չստացվի անցկացնելու ազգային ժողովը քաղաքական մեծամասնությունը, որը որ ի սկզբանե է, հենց որպես առաջին տարբերակ առաջ էր քաշել սամանդրական դատանի հարցը, ազգային ժողովի միջոցով լուծելու տարբերակը, ապա կարծում եմ, որ պետք է հարցը նորից բարձրացվի ու լուծում տրվի։ Սամանդրական դատանի ներկա կազմը ռումբ է դրված Հայաստանի պետականության տակ, ասաց Մեհրաբյանը։ Քաղաքագետի խոսքերով Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ վարող ուժերը կորոնավիրուսային այս ժամանակահատվածում են համաճարակն էլ օգտագործելու են իրենց քաղաքական նպատակների համար։ Մենք այսօր տեսնում ենք, որ իրենք իրենց ոճով շարունակում են։ Դրանք այսօր ունեն շատ հզոր բռնվելու տեղ եւ այդ տեղը սամանդրական դատարանն է։ Բայց նրանց այդ հնարավորությունից պետք է զրկել, քանի որ ՍԴ-ն զբաղվում է ոչ թե սամանդրական արդարադատությամբ, այլ հանդիսանում է Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ վարող տանիք։ Հետևաբար պետք է, որ ճանապարհի մեջտեղից այլ շլանգբաունը օր առաջ շպրտվի մի կողմ։ Ճիշտ է, ներկայումս կառավարությունը, իշխանությունը կենտրոնացել է հասարակության առողջության վրա, բայց մեր քաղաքական առողջությունը ոչ պակաս կարևոր է, եզրափակեց Ռուբեն Մեհրաբյանը։ Արտակ Գալստյանն իր Facebook-յան էջում գրում է. Բաց նամակ ԲԴԽ նախագահին. Արկա է նաև ԲԴԽ անդամ Հայկ Հովանիսյանի լիազորությունների դադարեցման երկրորդ հիմքը. Հարգելի պարոն Վարդազարյան, օրերս լուրեր տարածվեցին, որ ԲԴԽ-ն կարգապահական վարույթ է հարուցել ԲԴԽ-ի անդամ Հայկ Հովանիսյանի նկատմամբ, որպես կարգապահական վարույթ հարուցելու հիմք է հանդիսացել դատավոր Արայիկ Մելքումյանի գործով Հայկ Հովանիսյանի հայտնած հատուկ կարծիքը, որը իր մեջ պարունակել է քաղաքական գնահատականներ, որը անհամատեղելի է ԲԴԽ անդամի պաշտոնի հետ։ Այս հիմքին անդրադարձել է ամբողջ լրատվական դաշտը։ Այդ պատճառով ես այն կշրջանցեմ, ընդամենը մի շահարկման փաստերքելով։ Որոշ լրատվականներ փորձում են Հայկ Հովանիսյանի վարքագիծը պատճառաբանել այն հանգամանքով, որ իբր վերջինս հանդիսանում է իշխանության սիրելին և ակնարկում են, որ գործել են նրան ցուցումով։ Այս աբսուրդի մասով կասեմ հետևյալը, որ իշխանությունները չունեն և չեն կարող ունենալ սիրելի ԲԴԽ անդամ, մի պարզ պատճառով։ Նման մոտեցմանը կտրականապես դեմ է Հայաստանի Հանրապետության վարչապետը, բազմիցս հայտարարելով, որ դատական համակարգը անկախ է։ Բացի այդ, չի կարող իշխանության սիրելին լինել Սերժ Սարգսյանի կողմից նշանակված ԲԴԽ-ի անդամը, որքան էլ որ ճանաչույց տալ, թե ինքը հավատափող հեղափոխական է։ Հիմա անդրադառնամ Հայկ Հովանիսյանի ԲԴԽ անդամի լիազորությունները դադարեցնելու երկրորդ հիմքին։ Այս մասին դեռևս 22 նոյեմբերի 2018-ին բարձրաձայնել և ծավալուն հրապարակումով հանդես է եկել փաստաբան Երվանդ Վարոսյանը, որը սակայն անտեսվել է ԲԴԽ նախկին նախագահ Գագիկ Հարությունյանի կողմից հասկանալի պատճառներով։ Իդեպ, սույն ակնհայտ փաստերի անտեսումը Սերժ Սարգսյանի իշխանության հենասյուն Գագիկ Հարությունյանի կողմից, կարծում եմ, լավագույնս բնորոշում է, թե կոնկրետ ում սիրելին է եղել Հայկ Հովանիսյանը։ Փաստաբան Երվանդ Վարոսյանը իր հրապարակումը մասնավորապես նշել էր, որ ԲԴԽ-ի անդամ դառնալուց հետո էլ Հայկ Հովանիսյանը շարունակել է զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, ինչը անհամատեղելի է ԲԴԽ անդամի բարձր կոչմանը։ Որպես ձեռնարկատիրական գործունեության ապացույց նշված է այն, որ Հայկ Հովանիսյանը 2013 թվականին հիմնադրել է
Հովանեսյան եւ գործընկերներ ՍՊ ընկերությունը, որը 2018 թվականի ապրիլից վերանվանվել է ՀԱՊ ՍՊ ընկերություն։ Մասնավորապես այդ ընկերության պաշտոնական կայքից տեղեկանում ենք, որ ընկերությունը հիմնադրվել եւ կառավարվել է 2013-ից Փորձառու փաստաբան Հայկ Հովանեսյանի կողմից։ Հայաստանի Հանրապետության Արդարադատության Նախարարության իրավաբանական անձանց պատական ռեգիստրի տվյալներով, սակայն 19-11-2018 թվականի դրությամբ պարոն Հայկ Հովանեսյանը 2013 թվականից հանդիսանում է ՀԱՊ ՍՊ ընկերության 100% բաժնեմասի սեփականատերը, այսինքն շարունակում է իրականացնել ձեռնարկատ իրական գործունեություն, այդ գործունեությունից ստանալ եկամուտ, ինչը անհամատեղելի է ԲԴԽ անդամի կարգավիճակի հետ։ Բացի վերնշվածից, Երվանդ Վարոսյանը նաև նշել է, որ ԲԴԽ-ի անդամ Հայկ Հովանեսյանը ԲԴԽ-ում իր գործունեության ընթացքում թույլ է տվել շահերի բախում, որպես այս փաստի ապացույց նշված է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավորներ Ալեքսեյ Սուքոյանի եւ Կարինե Պետրոսյանի 08/11/2018 թվական ԱՌՄ լուր ԵՄ լրատվական գործակալությանը տված հարցազրույցում բարձրաձայնած կարծիքը, որ իրենց որպես սնանկության գործերով դատարանի դատավորներ ընտրությանը խոչընդոտել է ԲԴԽ-ի անդամ Հայկ Հովանեսյանը, ակնարկելով իր փաստաբան եղած ժամանակ այդ դատավորների կողմից իրեն ոչ հաջող վճիռների կայացումը, այսինքն ԲԴԽ-ն այս անգամ ձևականորեն չի կարողանում քողարկել իր կողմնակալությունը եւ թույլ է տվել շահերի բախում։ Գտնում եմ, որ նման պայմաններում արդեն խիստ վտանգավոր է դառնում, ինչպես փաստաբանական ընկերության սեփականատիրոջ ներկայությունը բարձրագույն դատական խորհրդում, այնպես էլ այդ ընկերության կողմից Հայաստանի դատարաններում իրականացվող ներկայացուցչությունն ու դրա արդյունքում իրականացվող արդարադատությունը։ Կարծում եմ, որ Նոր Հայաստանի ԲԴԽ-ն ի տարբերություն Գագիկ Հարությունյանի չպետք է անտեսի փաստաբան Երվանդ Վարոսյանի վերը նշված փաստերը եւ Հայկ Հովանեսյանի նկատմամբ հարուցված կարգապահական վարույթի շրջանակներում պետք է քննության առարկա դարձնի նաեւ վերը թվարկած երկրորդ հիմքը։ Դա է պահանջում արդարությունը, որի կիրառման դեպքում վստահ եմ ԲԴԽ-ի հեղինակությունը, որպես Հայաստանի Հանրապետությունում դատական համակարգի անկախության եւ բնականոն գործունեության երաշխավորող մարմին անհամեմատ կավելանա։ Հարգանքներով եւ արդարադատության սպասումով Արտակ Գալստյան։